Մարիամ Աստվածածնին փառավորյալն է օրնյալ Սուրբ Քույսին Սուրբ Հովհանես Մկրտչին Սուրբ Ստեփանոս Նախավգային Սուրբ Արաքյալներին եւ Մարգարեներին Քաջի Վախտական Սուրբ Վկաներին եւ Քրիստոսի մեծ խոստովանող մեր Հայաստանի աշխարհի պատվական հայրապետին Սուրբ Գրիգոր Լուսավորչին Հիշենք բոլոր սրբերին եւ նրանց բարեխոսությամբ տիրոջ նանաչենք Այս երեկոն եւ առաջիկա գիշերը խաղաղությամբ անցկացնելու համար հավատող Տիրոջից խնդրենք։ Շնորհիդ։ Խաղաղության հրեշտակին մեր անձնի պահապան Տիրոջից խնդրենք։ Շնորհիդ։ Խնդրենք Տիրոջը խաղաղություն եւ ծովություն շնորհել մեր հանցանքներին։ Շնորհիդ։ Սուրբ Խաչի մեծ եւ կարող ողջունում օգնություն մեր անձերին Տիրոջից խնդրենք։ Շնորհիդ։ Եվ եւս մի աբա մեր սուրբ եւ ճշմարիտ հավատի համար Տիրոջ նաճենք։ Վերմորմի։ Ինչտեղս մեզ եւ միմյանց անհատական Տիրոջ նախնախնավության առասնանք։ Երկրզեն օգնում։ Օմի մեզ Տեր Աստված մեր, ըստ մեզ ողորմության բոլորս մի աբա անասնանք։ Երկրզեն Սիրելի մեր աղոթքները, մեր Տեր Աստված, ընդունիր մեր աղաչանքները, մեր ձեռքերի բաց կատարածումը եւ աղոթքների խոսքերը, սրբելով երեկոյի մեր այսօրանուշաբույր ոգևոր ընծայումը, հաճելի օրեն քեզ համար պատրաստված։ Ավելացրու մեր մեջ ամենակալ Տեր հավատք, հույս, սերը եւ բոլոր արաքինի գործերը, որպեսզի ըստ քո բարեսեր կամքի բարեպաշտության միշտ առավոտից մինչև գիշեր Հոգևոր կյանքով ապրողներս արժանի լինենք մեր անձերի կրկության։ Եվ մեր հոգևոր կյանքի համար աղաչում ենք քեզ, Տեր, որպեսզի գտնենք քեզնից շնորհներ եւ ողորմություն եւ գոհանալով փառավորենք հորը որդուն եւ Սուրբ Հոգուն։ Այժմ եւ միշտ Տիրոջիանս հայտին ծամեն խաղաղություն բոլորին։ Աստուն երկրպագին։ Քեզ երկրպագերով մեր Տեր Աստված գոհանում ենք քեզից այսօրը խաղաղության բացկացնելու համար։ Աղաչում ենք քեզ, Տեր, դու մեզ այս երեկոն եւ առաջիկա այս գիշերը առանց մեղքերի եւ առանց գայթակղության անցկացնել։ Հաստատուն կերպով ապրել եւ հավատքի հույսի սիրո եւ քո պատվիրանապահության մեջ մնալ։ Ամբողջ աշխարհի համար խնդրում ենք քո խաղաղությունը։ Իսկ քո Սուրբ Եկեղեցու մեր անձերի համար հասարակություն եւ փրկություն, որպեսզի ընդունենք քեզից մեր այս վասները, վայելչական մեծ փառաբանություն առաքենք միշտ քո ամենազոր Տերության բարձունքները մեր Քրիստոս Աստված, այժմ եւ միշտ Տիրոջիանս հայտնեց ամեն։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Անզոր, Սուրբ եւ Անմա, որ խաչեցար վասներ Սուրբ Աստված, Սուրբ եւ Անզոր, Սուրբ եւ Անմա, որ խաչեցար վասներ օրմյամես, Սուրբ Աստված, Սուրբ եւ Անզոր, Սուրբ եւ Անմա, որ խաչեցար վասներ օրմյամես, հառավորյալ եւ օրնյալ Սուրբ Քույս Աստվածածին Մարիա, Մայր Քրիստոսի մատուզ աղաչալս մեր Որդ փոքր եւ աստուծո մերո Փրկիմես փորձություններից եւ բոլոր տեսակի վտանգներից դարձալ խաղաղության համար Տիրոջ նաճում Սուրբ Աստծո ստի բարեխոսությամբ Տեր աչակտեի ձայնը Տեր Աստծո լսելու եւ մեզ վրա Տեր Աստծո ողորմության եւ պետության իշնելու համար Ամենակալ մեր Տեր Աստված, ապրեցրու եւ ողորմություն։ Ողորմություն եւ քարքորը ողորմություն եւ Սուրբ Հոգուն այժմ եւ միշտ Տիրոջիանս ամենից ամեն։ Աշկերտ դեպի լեռները բարձրացիր Տերից ինձ ողորմություն պիտի գա։ Ինձ ողորմություն պիտի գա Տիրոջից, որ ստեղծեց երկինք ու երկիրը։ Ինչպես չի մնջում, երկնում չի մտնում Սիրելի Պահապանը։ Տերը քեզ կպահպանի, Տերը քեզ կընդունի իր աչքերը։ Տերը կհսկի քո մտքում երգը, այսուհետև մինչև հավիտյան։ Փառք օրը, որդու ես Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։
Հանդարձիս աչսի միլերինց, ուստիգս ինձ ոգնոթյոն, ոգնական մելերներ, եվ ավեն ամեն անժան, Amratson ergyul adatyas ikes ar bazumur vorknamodes amen ayni shnor yames khana Asanin inahangist harkor yevordu yevokvu insarvu vortet mi atin vore gostes kero Açagomyan Nasil Ansur Pasko Ajmyemiş Nevavinyans Avinit Amen O ki Cışmari Tanjar pars barebanis ankalas mezur ner budyun ijam yerego is ambogh ashkhari khavutyan yev sov yegeretsu astrutyan hamar tirosh nach Բոլորս մի ապանասան։ Որովհետև ամենակալ տեր, դու գիտես մեր պետքերը և մեր կարիքները, առավել քան ինչ-որ խնդրում ենք իրիմանում։ Եվ քեզ որդու ամենասուր փոքու այդ վայրը փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ իր Արիդյանս Արիդենիս, ամեն։ Յոչիզ միաբան կերպով օրգություն խնդրելով բոլորս միասին ասում եմ։ Տեր ողորմի, Տեր ողորմի, Կյանքի հույս Աղոթքների ընդունող մեղքերի խաղող և խնդրվածների կատարող Քրիստոս Աստված մեր երեկոյան այս ժամին ընդունեմ մեր պաղատանքները Սուրբ Աստվածածնին բարեխոսության և Սուրբերի աղաչանքներով։ Լսիր մեզ Տեր և ողորմիր ներիր քավիր և թող մեր մեղքերը արժանավորի բուրությամբ փառավորելու քեզ հորի Սուրբ Հոգուդ այժմ և միշտ իր Արիդյանս Հայրենիս ամեն։ Իշիր Տեր քեզ ծառայողների, մեր ծնողների, ուսուցիչների, Եղբայրներին, քույրերին, ընկերներին, մեզ կերակրողներին, ուխտավորներին, ճամփորդներին, մեզ հանգիստ պարգևողներին, վաստակավորներին, խոստովանողներին, ապաշխարողներին, գերիներին, հիվանդներին, նեղյալներին, իշխանության գլուխ գտնվողներին, մեզ չարիտ պատճառողներին, բարի գործողներին, շամիներին, մեզ ատողներին, և բոլոր նրանց, ովքեր խնդրեցին մեզ հիշել իրենց ներառողներին։ Հիշիր Տեր և ողորմիր, բարերարի բազումողոր Աստված, քո անմարած գիտությամբ և անբավ մարդասիրությամբ, հիշիր քեզ բոլոր հավատացողներին և ողորմիր ամենքին։ Օգնիր և փրկիր ամեն տեսած վտանգներից և փորձություններից ատրանավորիր գողության հարավորիր քեզ հորի Սուրբ Հոգուդ, այժմ և միշտ իր Արիդյանս Հայրենիս ամեն։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցյանն ո Եգես է արդարություն կան, երեց ինձ ամգոն, որտես երկին ինձ է երկին, ըս հաց մեր անապազոր, որ մեզ այսօր
Եվ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեր թողուտ վերոց պարտաբանաս։ Եվ մի տանի ուզ մեզ իր փորձություն, այլ փրկի ազ մեզ իջորեն։ Ձիքո իր արքայությունն ու ողջունի ես պարտ, որ իքյան ես սրդունից։ Սորերին այս ձմրաշունչ օրերին մեզ ջերմացնող այսօր հավատքն է եւ մեր անցած տարին ամփոփելու ցանկությունը նաեւ տիրոջ առաջ եւ խոկումը կարծեմ լավագույն առիթը մտածելու Աստծո ներկայության մեջ մտնելու աղոթքի միջոցով եւ մտածելու այն մասին, թե ինչ է մեր հոգու համար կարեւորագույնը, ինչ է կառուցում մեզ ներքուստ եւ արտաքուստ եւ ինչ է մեզ քանդում է ներքուստ եւ արտաքուստ եւ դրանով իսկ պայմանավորված է մեր կյանքը եւ ընդհանրապես մեր ազգի եւ այս աշխարհի կյանքը այն հանգամանքներով, որոնք կառուցում են մեզ եւ այն հանգամանքներով, որոնք մեզ քանդում են, թե որտեղ կլինի մեր անձը եւ մեր գործունեությունը, դա արդեն կախված է մեր ընտրություններից ու մեր հավատքից։ Ես ինձ համար նույնպես այսօր որոշակի խորհրդավոր եմ, որովհետև երկար տարիներ այստեղ հանդիպել ենք եւ աղոթք ենք արել եւ տիրոջ առաջ բացել ենք մեր սիրտը եւ այսօր այդպես անվանեցին պայմանականորեն հրաժեշտի խոգում, որովհետև արդեն քանայական ծառայությունը պիտի շարունակեն եւ մի այլ սարկավակներ պիտի գան եւ այլ քարոզները խոսեն, որոնք վստահ եմ ավելի հետաքրքիր եւ հոգեզմալ կլինեն։ Եվ ամփոփելու համար նաեւ այս տարիները ես այսօր համար ընտրեցի այն ընթերցումը, որով սկսել ենք մեր ընդհանուր խոգման ճանապարհները, որը ես ընթերցել եմ ձեզ, եթե ով եղել է առաջի խոգմանը գրիչի կամ այս ծայնագրությունը լսելով կվերապրի այն, ինչ որ եղել է տարիներ առաջ։ Դա հռոմեացին ուղղված նամակից հետևյալ ընթերցումն է. Հան հոլ եւ որդվոր եւ հոգումի սերուխով, ամեն։ Արդ Աստծու ողորմությամբ աղաչում եմ ձեզ, եղբայրներ եւ քույրեր, որ ձեր մարմինները մատուցեք կենթանի պատարակ, սուրբ եւ աստվածահաճոյ, դա է ձեր հոգեվոր պաշտամունքը։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծո կամքը, թե որն է բարին, հաճելին ու կատարյալը։ Աստծու շնորհով, որ տրված է ինձ, ասում եմ ձեզանից յուրաքանչյուրին, ինքներդ ձեզ մասին չափից ավելի մի հոգացեք, այլ մտածեք պարկեշտ մնալ, այնպես ինչպես որ Աստված ամեն մեկին իր հավատի չափը բաժին հանեց, ինչպես որ մեկ մարմնի մեջ բազում անդամներ ունենք, եւ այդ բոլոր անդամները նույն գործառույթը ունեն, այնպես էլ շատերս մեկ մարմին ենք Քրիստոսի մեջ, բայց ամեն մեկս միմյանց անդամ ենք, միայն թե զանազան պարգևներ ունենք ըստ այն շնորհի, որ մեզ տրված է։ Եթե դե մարգարեության շնորհը թող հավատի չափով գործածի, եթե ծառայության թող ծառայության մեջ լինի, թե մեկ ուսուցանող է թող ուսուցանելու մեջ լինի, թե մեկը հորդորող է հորդորանքի մեջ, թե բաշխող է թող զվարթությամբ կատարի, թե վերակացվի կարգալ ճանասերությամբ, թե ողորմած է ուրախությամբ, թող սերը առանց կեղծիքի լինի, չար ատեք եւ բարին հետևեք, եւ պայրասերության մեջ միմյանց նկատմամբ գտասիրտ եղեք, պատվելու մեջ միմյանց գերազանցեք, ճանասերության մեջ մի ծոլացեք, հոգով ջերմերանդ եղեք, տիրոջ ու ծառայեք, հույսով ուրախացեք, ներողությանը համբերեք, մշտապես ապրեք։ Փողոս Արաքյալի այս հոգեշունչ պատգամը, որը կարելի է միգուցե ամեն օր ընթերցել եւ այս ընթերցումով սկսել օրը, այսօր մեզ խոսում է նայելու համար, թե որքանով մեր անցած ուղին եւ մեր կյանքը համապատասխան է այս խոսքերին։ Այս խոսքերը ներկայացնում են քրիստոնյական կերպարի լավագույն դրսևորումներից
այն հատկանիշները եւ հատկությունները, որոնք անհրաժեշտ են յուրաքանչյուրիս մեր անձը կերտելու, եթե ուզենակ պարբերաբար ինչպես հայելու մեջ նայելու ձեր հոգեվոր կյանքին, բացեք Հռոմեացին ուղված 12-րդ գլուխը եւ վերընթերցեք այն։ Եվ այս նոր տարվա օրերին, որոնք նույնպես մեզ համար այդպես որոշակի փոփոխության ակնկալիքի օրեր են, կարծում եմ, որ մեր հոգևոր նորոգումը նաև կարող ենք որոշ չափով պայմանավորել եւ առիթ դարձնել այս օրերին, որտեղ ամբողջ աշխարհը զարդարում է իրենց քաղաքներ, իրենց տները, ինչ որ ակնկալիք ունենալով, որ հին տարին պիտի գնա, նոր տարին պիտի սկսվի, անշուշտ այդ ամբողջը այդքան էլ աղերսներ չունի քրիստոնության հետ, բայց մեր հավատքը այնպեսին է, որ մենք միշտ գտնում ենք առիթ ամեն ինչի մեջ տեսնելու այն, ինչ որ պետք է մեր ոգիներին։ Այո, երբ որ տեսնում ենք, որ ամբողջ մարդկությունը ինչ որ մի շարժման մեջ է, որից նա ինքն էլ տեղյակ չէ, դե մարդիկ որոշակի մոգություն են դնում նոր տարվա խորհրդի մեջ, ասելով, որ տամը 12-ին ինչ որ բան պիտի կատարվի, եւ ամեն տարի չի կատարվում, եւ ամեն տարի մարդիկ էլի սպասում ունեն, միամտաբար մտածելով, որ որոշակի բան կփոխի, որ մոլորակը եւս մի պտույտի արել արևի շուրջը, եւ մի գուցե ինչ որ բան կփոխի։ Բայց կյանքը ցույց է տալիս, որ մինչեւ դու ոչինչ չփոխես քո մեջ, ոչինչ չի փոխվի, ինչքան էլ դու փորձես արտաքին երևույթների հետ կապել փոփոխությունը քո կյանքի, այդ բոլոր փորձերը զախողված են ի սկզբանե, եւ իմաստուն Սողոմոնը այդ մասին խոսել է բազմիցս իր նաև ժողովող գրքում, ասելով, որ ոչինչ նոր չկա երկնքի ներքո, այն ինչ որ կլինի արդեն եղել է, որտեւ նա հասել է այն իմաստությանը, բայց մեզ քրիստոնյաներիս համար անշուշտ կարելի է որոշակի պատկերներ ստեղծել եւ մեր հոգեոր կյանքը նորոգել, որտեւ նոր տարին կարող է լինել նոր, եթե մեր կյանքում ինչ-որ նոր բանի հայտ է գալիս, եթե մեր հոգևոր կյանքը նորոգվում է, ապա դա մեզ համար քրիստոնյական նոր տարին է։ Եվ Աստծո այդ ուխտ կապած մարդիկ մշտապես այդ տեսլականով են առաջնորդվել, որ պիտի հոգեպես նորոգվես, եւ Պողոս Առաքյալը այսօր ասում է, որ այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, այլ նորոգվեք ձեր հոգով, նորոգվեք գիտությամբ, Աստված գիտությամբ։ Եվ այդ նորոգումը անշուշտ մեզ համար հրամայական եւ առաջնային է, որտեղ եթե մենք չփոխվենք եւ չնորոգվենք, թե Աստծո կողմից տրված նոր ուխտը, թե Աստվածային խոստումները մեզ համար կլինեն այս գրքում ամփոփված ինչ որ գաղափարներ, այլ ոչ թե կյանքի երևույթներ։ Եվ որպեսզի ավելի պատկերավոր եւ վառ լինի մեզ համար այդ նորոգումը, կարելի է ինչ որ նաեւ սիմվոլիկա մստել մեր կյանք, ինչը ամբողջ աշխարհ անում, օրինակ նոր տարվա առիթով զարդարում են տոնածառը, բայց մարդիկ չգիտեն, թե դա ինչու է արվում, որտեղից է եկած, ինչ պատմություն ունի, եւ հետաքրքիր է, որ միշտ այդ տոնածառը պիտի վառ լույսերի մեջ լինի։ Նման պատկեր կա նաեւ հին ուխտում, երբ որ Աստված Մովսեսի հետ մտնում է փոխհարաբերությունների մեջ, հիշում եք Մովսեսը, որ 40 տարի սպասում էր այդ հանդիպմանը, տիրոջ հանդիպում է անկես մորենու այդ կերպարանքի այդ պատկերի մեջ, Մովսեսը անապատի մեջ տեսնում է մի ծառ կամ թուփ, որը վառվում է, բայց չի կիզվում, մնում է մշտապես անկես, եւ այնտեղից է խոսում Մովսեսի հետ, եւ այնտեղ է հայտնում իր էությունը, եւ այնտեղից է տալիս իրեն պատգամ։ Եվ այն ժամանակներից արդեն մարդիկ փորձել են վերագրել հատկություններ այդ ծառին, պաշտելով անկեզ մորենին, եւ այդ պատկերը տարբեր ոլորտներով այսօր հասել է մեզ նաեւ տոնածառի տեսքով, կարծես թե լուսավորվող, վարվող, բայց չկիզվող ծառը, որը քրիստոնյաներին պիտի հիշեցնի Աստծո հայտնությունը եւ պատգամը։ Եվ ընդհանրապես գիտեք, Աստված Մովսեսին հետ շուտ էր կապել որոշակի փոխ համաձայնագիր,
Եվ որ Մովսեսը դուրս է եկել Եգիպտոսից եւ փախել է եւ փնտրում էր ճշմարտությունը, արդեն ինքը դարձի եկել էր, բայց որպեսզի նա սկսի հոգևոր ճանապարհը, ասված հայտնվում է հոգով այդ անկեզ մորենի միջոցով, որը խորհրդավոր է 4 ծառ, որը իրենից ոչինչ չի ներկայացնում, ինչեւ Աստծո կրակը չմտնի այդ ծառի մեջ եւ նոր կերպարանք նորոգում չտա նրան։ Այդպես եղավ Մովսեսի կյանքում, որը այդ ծառի պես ապրում է, մինչև Աստծո հոգին չիջավ իր մեջ եւ իր սիրտը չբորբոքեց եւ նա ջերմացավ Աստվածային սիրով եւ սկսեց առաջնորդել ժողովուրդին։ Այդպես եղան եւ մեր հոգեոր կյանքում, երբ մենք 4 թփի պես ապրում ենք եւ մի օր Աստծո հոգին իջնում է մեր մեջ եւ մենք լուսավորվում ենք, մենք ոցակիզվում ենք եւ սկսում ենք ջերմացնել աշխարհը, լուսավորել աշխարհը եւ մեր շուրջը հավաքվում որոշակի մարդկային խմբեր, որոնք ուզում են այդ լույսին եւ ջերմությանը հաղորդակից լինել։ Ինչպես հոսանքը, որ մտնում է ցանկացած մի իր մեջ եւ կյանք է տալիս այդ իրին, այդ սարքավորման, այդպես Աստծո հոգին իջնում է յուրաքանչյուր մարդու մեջ եւ միայն այն ժամանակ, եթե հոսանքի պարագայում այս սարքավորումը գործում է, այլ ոչ թե միայն կա, այլ գործում այդպես եւ մենք, երբ որ Աստված մեր մեջ է լինում, մեզ ներքուս տալիս է իր աստվածային զորությունը, մենք ոչ միայն կանք որպես ապրանք, մենք գործում ենք, մենք ինչ որ բան ենք փոխում, ենք ինչ որ օգտակարություն են բերում։ Եվ օգտակարության բերելու մեջ է հենց մեր կյանքը իմաստավորվում։ Մենք սկսում ենք նոր տարին հիմնականում ինչ որ սպասելիքներով, որ ինչ որ բաներ պիտի գան մեզ համար, ինչ որ բաներ պիտի մեր կյանքը արտակուստ փոխեն եւ կառուցեն, բայց ստացվում է, որ այդ ամենը ավելի շատ քանդում է մեր կյանքը, քան կառուցում։ Երբ որ մենք սկսում ենք ուրիշների համար ինչ որ բան անել, երբ որ մենք սկսում ենք, ինչպես Պողոս Արաքյալ այսօր ասում է, որ ինչպես կենթանի զոհ մեր անձերը մատուցել Աստծուն, եւ դա է մեր հոգեոր պաշտամունք, այն ժամանակ Աստված սկսում է ինքներս մեզ կառուցել, սկսում է գործել մեր մեջ եւ անկեզ մորենուպես կամ այսօրվա ամենտեղ տարածված այս ամանորյա նոր տոնածառների պես լուսավորվում է մեր կյանքը։ Եվ միգուցե այս պատկերը այդքան էլ խորհրդավոր չեն, բայց շատ պրակտիկ են, քանի որ դուք այս օրերին պիտի նայեք փողոցներին, նայեք ամեն տանը դրված այս լուսավորված ծառերին եւ միգուցե հիշեք այսօրվա քարոզը եւ ասեք, որ երբ Աստված իմ մեջ կգործի, ես կխոսեմ առաքյալների պես, ես կգործեմ բոլոր Աստվածը հաճո անձերի պես, Աբրահամի եւ Մովսեսի պես, ես կերքեմ Դավթի պես, եւ Աստծո ոգին իմ մեջ գործի, ես կապրեմ ինչպես ապրել են բոլոր քրիստոնյաները, եւ ես այդ անկեզ մորենու պես, որ ոչ թե իմ գոյությունը միայն կապահովեմ այս աշխարհի անապատում չորացած թեթի թուփի տեսքով կամ ծառի տեսքով, այլ կբոցավառվեմ Քրիստոսի սիրով եւ իմ միջոցով Աստված կհայտնվի աշխարհին, մարդիկ կճանաչեն ինձ նայելով, կտեսնեն Աստծուն։ Դա շատ մեծ առաքելություն է եւ այդ առաքելությունը մենք ենք ոչված։ Եթե մենք ոչ մի նոր բան չանենք մեզ համար այս կյանքում, բնականաբար ոչ մի նորություն չի լինի, ոչինչ չի փոխվի։ Եվ որպես նույնպես գործնական ավելի պատգամ, եկեք մեզ համար ընտրենք այս տարվա համար խորհուրդը, ինչ պիտի մենք անենք, ինչ պիտի անենք, որպեսզի Աստվածը հաճո եւ բարեշնոր եւ բարեկրոն լինի մեր կյանքը։ Աստծո ոգով առաջնորդվելու տեսլականը մեզ համար շատ կարեւոր է։ Հա, եւ թող այս տարին լինի արժեհամակարգի նորոգման տարի, վերադարձի դեպի ճշմարիտ արժեհամակարգ, որը ներկայացված է Սուրբ Գրքում։ Ինչ է դա։ Փոխել մեր կյանքի այն բոլոր ուղենիչները, որոնք տարել են մեզ ոչ դեպի
կարոցում ալ դեպի քայքայում ոչ դեպի միություն դեպի բաժանում ական բազմաթիվ ճանապարհներ որոնք մարդկանց համար թվում են ուղիղ եւ շիտակ բայց այդ ճանապարհների վաղճանը ժողկի խորխորատներ են ինչպես իմաստուն Սողոմոնն է ասում եւ մենք պիտի վերանայենք մեր կյանքը եթե ուզում ենք որ այս տարին նոր լինի մեզ համար ընտրեք ձեզ համար մեկ աստվածաշնչյան համար եւ փորձեք այդ մեկ համարով ապրել այս ամբողջ տարին բազմաթիվ համարներ կան թեկուզ այն ինչ որ կարդացինք այսօր Ռոմեացիների ուղարկված նամակից առակած գրքի ցանկացածներից դուք ընթերցեք աստվածաշունչ եւ ընտրեք մեկ համար այդ մեկ համարը գրեք թաքցրեք ձեր պատի վրա եւ ամեն օր ձեր կյանք համատեք այդ մեկ համարի պես եւ տեսնեք թե ինչքան բան կփոխվի ձեր կյանքում ընտրեք մեկ փոքրիկ աղոթք որը Բեթխեմյան աստղի պես միշտ պիտի ձեզ առաջնորդի դեպի խտրության ճանապարհը եթե այս աղոթքի այս հոգման խորհրդի մեջ ընդդերը լինենք ես կարծում եմ որ աղոթքներից մեկը կարող է լինել հետևյալը որ մենք մի փոքր առաջ մի փոքր հետո կասենք ներսես շնորհալու աղոթքը որը մեզ կօգնի իսկապես դառնալ աստծու անկեղծ մորենին որը մեզ կօգնի աստծու լույսը վեր գտնել մեր մեջ եւ հասկանալ մեր քրիստոնեական կյանքի բուն ուղությունը աստղոտքը հետեւյալն է հուր կենքանի քրիստոս ըստ հուր սիրո քո զորեր արգեր երկիր բորբոքիա հանձնիմ ուզյայրես ցե զավթով խոյում ես սրտես ցես քիչ մտածեմոց Եմ մաքրես ցես մեղս մարմնոյմ Եվ առես ցես լույս գիտության քո ի սրտեմ մամա Եվ ողորմ մի ախորը նաճի նաճի Քո այս աղոթքը ուղիշ լինի մեզ այս տարվա մեջ որպեսզի մենք դա նորոգվենք մեր մտքեր մեր սրտով մեր ամբողջ ճեության որպեսզի հասկանանք Աստծո կամքը բարին հաճելին եւ կատարյալ եւ որպեսզի այն ամեն ինչ որ մեր կյանքում կառուցում է մեզ եւ դիմացիներին այդ ամենը առատանա եւ նորոգվի եւ այն ամենը ինչ նպաստում դրան իսպարչի եւ մենք դառնանք Աստծու տան մեջ տնկված փոխաբեր ձիթենի եւ օգտակար լինենք միմյանց Տիրոջ շնորհ, Տիրոջ սեր եւ օգնություն ապող ուղեկից կենի ձեզ այսօր եւ Փարիզյանս։ Ամեն։
Հավատո խոստովանին եւ երկիր բաժանեմ քեզ հայրենի սուրբ ոգի ամենը միանալություն արարի շրեշտակած եւ մարդկան եւ ամենայն դժոց ողոր մի ախոր ընծոջ եւ ինձ բաժանեմ Հավատո խոստովանին եւ երկիր բաժանեմ քեզ բաժանել եւ ես միասնակա սուրբ ոգին եւ միասնակություն արարի շրեշտո եւ հալած իշխանորին հալած եւ հոգրային ես հավան մեղած եւ անգիտություն Եվ լուսարյաս մետս եմ իշավույս հայսկի կաղոտը կեզի հաջույս, Եվ ուտուրերի կեզ հաջվածսին, Եվ որ միակ քո արածած երիս բազմանին ես։ Հայր եթե որ ասված ճշմարի բարահակեցի զորդի կոսիրելի եխնդիր մոլորյա ոչխարի նրահիտին ես եվ առաջին քո կալ զիս մողպես զանարակ որդին ես գեցել զիս կոսմուջանում առաջի կոսացան մերով եվ որ միակ քո արածած եվ մեզ բազմանին ես։ Ոքի աստծո, աստված ճշմարիտ, որի չար որ դարան եւ վերնարդում եւ հուսավորեցի ինձու բավականի մտքությամբ, եղա երկրորդ երկու առաջ, նախիզ ինձ ներսում հանցվածային հերով, ինչպես եղեն լեզուներով սուրբ առաքյալներին եւ ողորմի հիմարածներին եւ Ամեն ջնություն, մեղա քեզ ոտքով, հոնքով և մարմնով, հանունքով սուրբ անվանումի շիրտին նախկին մեղքերը, և ողոր միր կորարացների և նույնց կազմանում ես։ Ամեն ինչ Քնող գախնա, մեղա քեզ կամաղ եւ ակամա, գիտությամբ եւ անգիտությամբ, թողություն շնորհյա մեղավորիս, զի ծննդենե սուրբ ավազանին միջև ցայսեր մեղություն եմ առաջի աստվածությանդ քո զգանոթ մոխ եւ ամենայն անդամոք մարմնուս եւ ողորմյա քո արածոց եւ մեզ բազմամեղացը։ Ամենախնամ Տեր, դիր պահապան աչաց իմոց, ձեր ճյուղ քո սուրբ ոչ եւս հայել հայրատ, եւ ականջած իմոց ոչ ախորժել լսել զբանս չարության։ Եվ վերանո իմը ոչ խոսել սրություն, Եվ սրտի իմը ոչ խորհել շարություն, Եվ ձեռաց իմոց ոչ գործել զանիրավություն, Եվ ոտից իմոց ոչ գնալ ի ճանապարհս անօրենության, Այն ուղիաս շարժումը սոցա, լինել միշտ ըստ պատվիրանած քեզ ամենայնի, Եվ ողորմյա քարերածոց, Եվ ինձ բազմանաց։ Հուր կենդանի Քրիստոս, Հուր սիրո քո զոր արքեր երկիր, Որ ոգյահանձի, Զի այրես սե զաղ թոքոյում է, Եվ սրպես սե սխիչս մտածին ոս, Եվ մաքրես սե զմեղս մայնոյում է, Եվ արես սե լույս գիտությանքով, Ի սրտի մը, Եվ ողոնյա պարարացոց և կրիս պատանարոշ, Դու աստության հոր Հիսուս, Դուր ինձ եմ աստության, Բարիս խորել եմ, խոսել եմ, խոծել, առաջի քո համենայն ժամ, իչար խորդոր, իբանի ձերի խորդոր, հրդյազ ես եվ ողոր միակ քո առածոր եկ ինձ պասանան։ Բարի կամեցով տեր, մարար մի թուք ինձ, իմ անձի կամ քուք գնալ, այդ առաջտիքի ինձ, միշտ ենեի ըտքով բարեսել կամքի ու ողոր քո առածոր եկ Արքան երկնավան, որ ինձ կո արկայությունը բողբաց են խոսիրիներին, զորասուր իմ սրկարում մեղթը, մեղթը երկնավան չես սիրել երկնավան ատարյատ մամարմիր խանդանցությություն ես պասում ես։ Համող առայրեցոց, արյան նշանալ խաչիք ուսոգին ես վանին Իմ աստված անիրաբարաց եւ ամենայն դիվանից հոգոց եւ մարմնից եւ ողորմյա քարածոց եւ ինձ բարմունքից Պապան ամենայնի Քրիստոս աչուտ հովանի թող լինի վրաս գիշեր ու զոր տանը նստած ճանապարհին քնած թե արթուն որպեսզի երբեք ես չհասանվեմ եւ ողորմի քո արարածներին եւ ինձ բազմամեղից Աստվածին որ բանաս ձեռս քո եւ նույնս ամենայն արարածս ողորմությամբ Ես հանձն առնեմ զանձնին,
Ռոքա է պատրաստած պետս հոգվը և մալվը այս մի հետ է մինչև հարուզը և օրնյակվը և ինձ բազմումերից։ Բաստտեց մորովեցոս, բարձոս ես իճայր սովորության ունոց, իբարի սովորություն և տեղերի հոգի իմ զսկալի որմահա և ձերկով գիհենան և ստեղ արկայության զրաճան աճացվեց իմ մեղած և բարձեց զրկորություն և մերկորոցոց և զբազմումերից։ Բարեր արդեր, ինձ բարի վեշտակին անձինի ու հոգի պաշտության ավանդելու համար և անխավով անցկացնելու դեմերի չարիքից, որով երկնքի ներքո են և ողորմի կորարացնելու երկնից բազմանովուս։ Բարժանավարին հոգո պոչմանոր ու լաշության տեսնորդի պարտիրեսը և բարիքների տիսով հանգչել ավտարների ոտովաններում ինչեր կովարուստիր մեզարում և ողոր միր կարավացներին և մերարդանում։ Դատաստանի մեջ կոծարայ հետ, այլ պրտիր իմ թավիտանական հրից և լսվին առային ախարների երանավեր կանչը դեպի երկնքի ախայությունըտ և ողոր միր կարարացնըք։ Ամենաղոր մտեր, ողոր մի ամենայն հավատացելոցիք ես, խնոց և ոտարած, ծանոթից և անծանոթից, կենթանյած և մերելոց, շնորյայի թշնեմած իմոտ և ատելածս թողություն վրա արիսանցանացը, և դարձրու զնոսայի չարյացը, զորնի վասըն իմ զիվողորմություն խարժանի գեղիցին, և ողորմյակո արատոս, և մեզ պասմամեղացը։ Հարավորի ալտես, ես սրքո ծառայելոց մարդայից, մարդապետաց, մարդիրոսաց, հայրապետաց, ճութմանորած, կուսանած, և ամենային սրքոց կոց երկնամորած երկնամորած, երկնից հարկ և պարմուսից, անդաժին միստոտ երկության, հայրկյանց սարկյանց։ Սխանգստի ամ� Եր մեր բազում հանցանաց հնձողություն շնորյա, իրք ես պար Հարիտյանս ամեն։ Արկ ես տեր աստոցներ, որ բարկ ես էր, զորը զայզ բարյավ և կաղավությամբ անցոցան է։ Շերս, որ վերա մեր գալոցեր, իմ էղաց պրկյայի չարյած ազատյախ, ժևի գործս բարիս, առաջ մորդյախ։ Արժանի առազ ամենայն, հավատաց յալսան որնս ում սրպով, եվ պահիրայի խազավոնիաչ։ Բարձս ծասում են եվս պատուաս, թե հարարատոց։ Ա։
Ամսի մեկին ես կոմենտ։ Ամսի մեկին։ Ես էսի։ Բայց երկու։ Բայց երկու։